Հայ ժողովրդի մեծագույն ողբերգության 102-րդ տարելիցն է։ Թուրքական կառավարության կողմից իրականացված նախճիրը 1.5 միլիոն անմեղ հայերի կյանք խլեց եւ ամբողջապես մաքրեց արևմտյան Հայաստանը հայերից։ Այսօրը, ապրիլի 24-ին, Բովանդակ հայ ժողովուրդը Հայաստանում եւ Սփյուռքում նշում է մեծ ողբերգության հերթական տարելիցը։ Լոռու մարզի մի շարք համայնքներում նշվեց այս կարևոր իրադարձությունը, որին իրենց մասնակցությունն էին բերել մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, հոգևորականներ, զինվորականներ եւ ուսանողներ։ Վանաձորի եւ Սպիտակի բնակչությունը իրենց հարգանքի դուրքը մատուցեցին անմեղ զոհերի հիշատակին, ծաղկեպսակներ եւ ծաղիկներ խոնարելով խորհրդանշական խաչքարերի առջև։ ՝ 1915 թվականի ապրիլի 24-ը անջնջելի հետք է թողել յուրաքանչյուր հայի հոգում։ Ցեղասպանությունից, հայրենազրկումից հետո մեր պապերի, մեր ծնողների մեջ ապրելու եւ հարատևելու կարեւոր բանաձև է ձևավորվել։ Այսօր մեր սրտերում ունենալով մեծ ցավ, պիտի հասկանանք, որ սա բոլորիս համար կարեւոր հենարան է՝ մատաղ սերնդին հայրենասիրական ոգով դաստիարակելու գործում։ Մենք չպետք է սպասենք ապրիլի 24-ին, որպեսզի հիշենք մեր նահատակներին։ Մեր հարգանքի դուրքը, մեր ուխտը պիտի լինի մշտապես։ Դավիթ Անտոնյան, Ժան Գալստյան, Վանաձոր հեռուստաընկերություն։